Հրապարակի կայքը գրում է այսօր Հայաստանի անկախության 30-ամյակին նվիրված գունագեղ միջոցառումներին, առաջինը ներկայգտնվելու համար անգամ Արցախի խորհրդարանին հրավեր չի եղել։ Խորհրդարանի արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանը 3 թերթի լրագրողին ասել է, սա եւս մեկ անգամ փաստում է, որ Հայաստանի իշխանությունները ոչ թե Արցախը լուրջ չեն ընդունում, այլ ընդհանրապես նրա գոյությունը չեն ընդունում։ Ճշտող հարցին, թե գուցե իշխանական ֆրակցիաներին հրավեր եղել է, պատգամավորը ասել է, ինքը զրուցել է տարբեր խմբակցությունների պատգամավորների հետ եւ նրանք էլ նույնն են ասել մինչդեռ նախկինում։ Խորհրդարանին մշտապես հրավեր եղել է բացառությամբ անցած տարվա, երբ կորոնավիրուսով պայմանավորված միջոցառումներ չեն անցկացվել։ Փոխարենը Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը նախորդից Երևանում է։ Կմասնակցի արդյոք այսօրվա միջոցառումներին, թերթին չի հաջողվել պարզել։ Գոլոս Արմենիին գրում է, ուղևորվելով ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջան, որտեղ մտադիր է հանդես գալ ճարով, Էրդողանը լրագրողներին պատմեց, որ Փաշինյանը Վրաստանի վարչապետի միջոցով իրեն խնդրել է գաղտնի հանդիպման մասին։ Էրդողանն ասաց, որ ինքը դեմ չէ հանդիպել եւ նույնիսկ բացել սահմանները, բայց դրա համար Հայաստանը պետք է որոշակի քայլեր կատարի, մասնավորապես Ադրբեջանի համար միջանցք բացի դեպի Նախիջևան։ Իսկ այս դեպքում ինչու լավություն չան Փաշինյանին հանդիպել եւ նույնիսկ դիվանագիտական հարաբերություններ հաստատել, հարցնում է թերթն ու նաեւ շարունակում, թե ինչու Էրդողանը այդքան բացահայտ մատնեց Փաշինյանին, ըստ պարբերականի, որովհետեւ Էրդողանը ամենևին չի ուզում վիճել ռուսների հետ հանուն Փաշինյանի քմայքների։ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի 3 հիմնարար սկզբունքները մնում են արդիական ու կիրառելի։ Հանրային հեռուստաընկերության եթերում հայտնել է Հայաստանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին, անդրադառնալով հակամարտության կարգավորման այսօրվա հնարավորություններին։ Այսօր ԵՄ-ը փոխանցում է, կարծում եմ, հիմնական սկզբունքներից մի քանիսը, որոնք նախկինում կային, մնում են շատ արդիական և կիրառելի։ Տարածքային ամբողջականությունը հիմնական սկզբունքներից էր, ինչպես նաև ժողովուրդների ինքնորոշման իրավունքի սկզբունքը, ուժի և ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքը, նշել է դեսպանը։ Նրա խոսքով դժվարությունները, տարակարծություններն ու լարվածությունը հաղթահարելու համար այս սկզբունքները այսօր էլ կարող են ուղորթող լինել բանակցությունների համար։ Լին Թրեյսին հավելել է, որ ԱՄՆ հավատացած է, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը դեռ պետք է կարգավորվի, իսկ Արցախի կարգավիճակի հարցում հստակություն լինի։ 2020 թվականի նոյեմբերին կնքվեց հրադադար, ուստի, ինչպես արդեն ասել եմ, ԱՄՆ-ի հայտարարած քաղաքականությունը սա է այս հարցի վերաբերյալ, և շատ կարևոր է, որ մենք կարողանանք հասկանալ յուրաքանչյուր կողմի շահը, հետաքրքրությունը։ Շահերից մեկը տարածքային ամբողջականությունն է, բայց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշումը նույնպես հիմնական սկզբունքներից մեկն է եղել և մնում է, որը չի կարող արհամարվել, ասել է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանը։ Ժողովրդի կառավարության մոտ կանգնած աղբյուրները փոխանցում են այսօրերին, ակտիվորեն քննարկվում է ներքին գործերի նախարարություն ստեղծելու հարցը։ Դեռ ապրիլին հայրենի իշխանությունը հայտարարեց, որ Հայաստանի գործադիր իշխանության մարմինների համակարգում պետք է կազմավորել ներքին գործերի բնագավառում պետական քաղաքականությունը մշակող իրականացնող կառավարման մարմին, ներքին գործերի նախարարություն ու պրոցեսը կանգնեց խորհրդարանական արտահերթ ընտրությունների պատճառով։ Հիմա գործադիրը նախագիծը վերջնական տեսքի է բերում, ըստ այդմ նախարարության ենթակա մարմիններ են լինելու ոստիկանությունը, միգրացիայի ու քաղաքացիության ծառայությունը, նախարարության ենթակայությանն է հանձնվելու ներկայումս ոստիկանության ենթակայությամբ գործող ուսումնական հաստատությունը, ոստիկանության կրթահամալիրը։ Ենթակա մարմինների ղեկավարներին բացառությամբ ոստիկանության զորքերի պաշտոնին նշանակելու և պաշտոնից ազատելու է Հայաստանի վարչապետը ներքին գործերի նախարարի առաջարկությամբ։ Ոստիկանության զորքերի հրամանատարին նշանակելու է և ազատելու է նախագահը։ Փնտրվում է նաև անձ, որը այդ կառույցը կղեկավարի, քանի որ կառույցը տարբեր ֆունկցիաներ է ունենալու ու գիտակ մարդ է անհրաժեշտ այն ղեկավարելու համար։
168 ժամը գրում է ԶԼՄ-ները մեկ անգամ չէ, որ նշել են Լիլիթ Մակունցի ԱՄՆ-ում Հայաստանի դեսպան նշանակումը վատ է ընդունվել հայ համայնքում։ Այդ օրերին նույնիսկ նահանգներում Հայաստանի դեսպանության Facebook-յան էջում էին բացասական մեկնաբանություններով անդրադարձել Մակունցի նշանակմանը։ Այսօր արդեն դեսպանության էջը սահմանափակել է մեկնաբանություններ թողնելու հնարավորությունը, իսկ դեսպանի օգոստոսի 2-ից մեկնարկած գործունեության մասին մի քանի հրապարակումներ է զետ տեղել ընդամենը։ Տարօրինակ է, որ ԱՄՆ-ում ազդեցիկ հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպումների մասին որևէ տեղեկացում չկա։ Այն դեպքում, երբ նույն օրերին Միացյալ Նահանգներում Ադրբեջանի դեսպան նշանակված անձն է անցել ակտիվ գործունեության նախաձեռնելով տասնյակ հանդիպումներ Վաշինգտոնում հավատարմագրված դեսպանների ու այլ գործիչների հետ։ Լիլիթ Մակունցը մոտ 1.5 ամիս է գտնվում է Վաշինգտոնում, բայց այդ ժամանակահատվածում ոչինչ չեմ տեսել, որ արել է, չգիտեմ ինչով է զբաղված, չեմ էլ զարմանում, որ ոչ մի գործունեություն չի ծավալում, որովհետև նա դիպլոմատիկ աշխատանքների փորձառություն չունի, նաև շատ զարմանում եմ, որ 30 տարի, երբ Վաշինգտոնում դեսպանները փոխվում էին, երբ նոր դեսպանը հասնում էր իր պաշտոնին, հրավիրում էր համայնքի ներկայացուցիչներին, ղեկավարներին, բայց այս պարագայում ես տեղյակ չեմ և հավանաբար տեղյակ կլինեի, եթե նման միջոցառում կազմակերպվեր ու համայնքի անդամները հրավիրվեին Վաշինգտոն։ 168-ին ասել է Կալիֆոռնիա Կուրիեր թերթի գլխավոր խմբագիր հրատարակիչ Հարութ Սասունյանը։ Նա նշել է, որ մի քանի շաբաթ առաջ տեղեկություն տարածվեց, թե Մակունց է գալու է Լոս Անջելես, տեղի համայնքի հետ ծանոթանա, բայց չի եկել, թե ինչու, Սասունյանը նշել է ենթադրաբար, որոշ մարդիկ հավանաբար մերժել են ներկա գտնվել այդ հանդիպմանը և տեսնելով, թե միջոցառումը կարող է խայտառակության վերածվել, որոշել են այն չեղարկել։ Հրապարակը գրում է Ռուստամ Մուրադովի հեռանալուց հետո Արցախում Ռուսաստանի խաղաղապահ ուժերի հրամանատարի պաշտոնում գեներալ-մայոր Միխայել Կոսոբոկովին նշանակելուց հետո ադրբեջանական սադրանքները, կրակոցներ, այլ կամակորություններ ավելի հաճախակի են դարձել։ Օրերս ադրբեջանցիները կանգնեցրել ու ստուգել են Շուշի մտնող ռուսական ՈՒԱԶ-ը, ինչը շոկ է առաջացրել ռուս զինվորների մոտ։ Մի քանի ամիս է նրանք Արցախում են, սակայն առաջին դեպքն է, որ ադրբեջանական զինվորները նրանց ստուգել են։ Խոսում են, որ ադրբեջանական ակտիվացումը պայմանավորված է Կոսոբոկովի համբավով, ադրբեջանցիները կոպիտ ասած առաջ են ընկնում, որ հետ չընկնեն։ Կոսոբոկովը ոչ միայն բնավորությամբ ավելի չոր է, այլև կոնֆլիկտները ազգերի ինքնորոշման ճանապարհով լուծելու կողմնակից է եղել նաև Ղրիմում, թերթին ասել է աղբյուրը։